Arete sireri hayrına gitsiner. Aysurva nütüse az kadir utyunu. İnç kınışan agi az kadir utyunu. Par yerguki bor paşnenk az yev dir utyun. İnç en kılhavor pağatriçnere az kağaparin. Timek jogovurt. Այսինքն փնակչությունը, որ մեկ վայրի մեջ գաբրի, իրարու հետ կհաղորդակցին, նույն լեզուն կխոսին, հայրենագիցներ են, նույն մշակույթը կգազմեն, կստեղծագործեն, մեծ մասամբ ունին նույն գրոնը, և նույն ավանդություններն ու սովորությունները։ Ուրեմն ազգ բարի փաղաթրիչներն են, ժողովուրդը, մեր բարակային հայերս, հողադարածքը, հայրենիքը, որ Հայաստանն է, լեզուն, որ հայերենն է, գրոնը, որ առաքելական ենք մեծ մասամբ, մշակույթը, հայկական մշակույթը, ավանդությունները և սովորությունները։ Ինչու համար կարևերը խոսի ազգադիրության մասին։ Սի ժողովուրդը հայ է։ Հայը սելով ինչ կասկնանք։ Ան ժողովուրդը, որ Հայաստան կապրի, կան ան ժողովուրդը, որ բատմական Հայաստանի մեջ ապրած է, և այսօր անոնց թորները աշխարհացրիվ դարձած է։ Ինչու հայությունը աշխարհացրիվ դարձած է։ Պատճառը մեկ է։ Թուրքիո կառավարության կողմէ կազմակերպված, նախամտածված հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանությունը սկսած է 1894-ին, մինչև 1923-ը, այսինքն Համիդյան շրջանեն, երդացար թուրքերու շրջանեն, մինչև քեմալականները։ Ուրեմն Հայաստան աշխարհը, որ Քերմանացի աշխարհակրակետը սահմանած է, Դավրոսյան լեռներեն, Յոզղաթի շրջանեն, մինչև Սև ձովը, հարավ դեպի Ասորիկ, Մալատիա և դեպի Գուրքետ, որ 200,000 քառակուսի մետրեն ավելի տարածք է, այդ շրջանը գոչած է Հայկական բարձրավանդակ, Armenian Highland, ոմանք գոչեն Հայկական լեռնաշխարհ, Հայկական լեռնաշխարհը շինձուպար է, անիմաստ է, աշխարհակրական գերբով սահմանում չունի, համայնավարության ժամանակ ստեղծած է, իսկ Հայկական բարձրավանդակը ստեղծած է Քերմանացի աշխարհակրակետը, որ Արարատները բարձրացած է 1880-ական շրջանին, և բոլոր եվրոպական քիրքերում մեջ կգոչեն Armenian Highland, ֆրանսերեն գսեն Armenian Plateau, իտալերեն գսեն Alto Piano Armeno, քերմանանը սլավ չէ, բայց կարծեմ գսեն Armenian Highland, համ նման պարմը, ուստի Հայկական բարձրավանդակը հայ ժողովրդի փնորանը եղած է հազարամյակներ, այս ժողովուրդը հայոց ցեղասպանության ենթարկվեցավ 1.5 միլիոն գոդորվեցան, մնացածն ալ դարածվեցան
Միջին Արևելքեն, մինչև Ավստրալիա, Ալասկա, Ռուսաստանի խորքերը։ Հիմա, երբ որ գցենք հայ, հասկնանք մինակ Հայաստանը բնակ ժողովուրդը, թե աշխարհացրիվ հայությունը։ Որոշ Հայաստանի վարչապետներ կամ նահանգահաններ գցեն ես Հայաստանի նահանգահ եմ։ Բայց երբ որ Արիթը բադահի գցե, մենք ունենք 10 միլիոն հայություն։ Հայաստանը բնակ հայերը հազիվ 3 միլիոն են։ Իսկ եթե մյուսերնալ որպես հայ կնկատվին, ուրեմն ազ ժողովուրդը կամ բնակչությունը ինչ իրավասություն ունի Հայաստանի մեջ։ Սպյուրկը հայը և Հայաստանի հայը նույն իրավունքներն ունին Հայաստանի մեջ։ Ոչ։ Ինչ պարտավորություններ ունին, չէ սահմանված։ Ինչ քաղաքական իրավունքներ ունին, չէ սահմանված։ Ուրեմն Հայաստանի գարաբեդությունը հայության ազգադիրություն չներ։ Պետք է Հայաստանի բեդությունը և Սպյուրքի ներկայացուցիչները համակումար կազմակերպեն և սահմանեն, թե ինչ է Սպյուրքի հայության իրավունքները և բարդավորությունները։ Որպեսի, երբ որ Հայաստանի վարչապետը ասի, մենք 10 միլիոն ենք, այդ մնացած 7 միլիոնը քիդնատ է Հայաստանի մեջ ինչ իրավունքներ ունի և բարդավորություն։ Հիմա հաջորդ հարցը գուքա։ Որոնք են Հայաստանի սահմանները, որչապ է Հայաստանի հողատարածքը։ Վարչապետ Փաշինյան գցել 29,800 քառակուսի կիլոմետր։ Արդյոք այդ է Հայաստանը, կամ այդ մնացած է ներկայիս։ Իրական Հայաստանը ներկայիս այդ սահմաններում մեջ ջզմած են, բայց անվանական Հայաստանը մեզի միջազգային օրեն դրված է 1920-ին, երբ որ թուրքն ու գերմանացիները բարդվեցան և Սևրի թաշնակիրը գնքեցին։ Այդ ժամանակ League of Nations-ը հաղթական բեդություններ ու կողմի Օսմանյան գայսրութունեն վերցուց մասմ հողադարածք և միացուց Արևելյան Հայաստանին։ Ընդհանուր հողադարածքը Հայաստանին 162,000 քառակուսի կիլոմետր է։ Ընդունված է միջազգային օրեն։ Ինչու համար գծվի 29,800 քառակուսի կիլոմետր։ Եվ գծվի, որ մենք ադրբեջանային հողային բանջներ չունինք։ Հավանաբար գծվի նաև, որ մեր Թուրքիայեն հողային բանջ չունինք։ Քանի որ ցեղասպանության հարցը բանակցություններու նյութի դառնար, ոմանք գցեն քաղաքական լուրջ հարց է, այո, քաղաքական լուրջ հարց է, իմ մեծ հորս գալվածը Թուրքիո մեջ է, այցելած եմ, թուրք ընտանի կբնակի, թուր ուզարգած եմ, ուզած եմ ներս մտնալ, ասել թուն ով ես, ես ասի աս դան և հողդարածքին դեր եմ, հայոյեց և ըրնդեց։ Հիմա աս ցեղախումբին հետ խաղաղության պայմանագիր պիտի գնքվի,
որ դիրացածը իմ մեծ հորս դան գալվածին։ Մենք դիդի հրաժարինք ա թողադարացներեն, այսինքն 162,000 քառակուսի կիլոմետրեն դիդի հրաժարինք և գծկվին 29,800 քառակուսի կիլոմետրի մեջ, երբ շրջապատված ենք, մեկ կողմն Թուրքիա, մյուս կողմն ադրբեջանցի կողմն, որոնք հայոց բնաչնչումը գուզեն։ Հայաստանի պետությունը ազգադիրություն պիտին է, այսինքն բոլոր հայերը, որ ծնունդով հայ են, նկատի են Հայաստանի քաղաքացի։ Եվ միջոցներ ստեղծե անոնց միջոցով Հայաստանը զորացնելու ամեն կերպով, սպյուրքը պետք է մասնակիցը լա Հայաստանի հարաշտիմության դնդեցական, տրամադնային, աթամանթագործության, նորացևության, արհեստագիտական, հաղորդակցության, ոսկերչության և արհեստական բանականության։ Այս մարզերու համար սպիրքեն մասնավոր մասնակիցներ բիթերին և Հայաստանի մասնակիցներու հետ միասին աշխատին, մանավանդ ռազմաարդյունաբերական մարզի մեջը, որպեսի քանի մտարվա մեջ ստեղծվի ամբիսի ռազմաարդյունաբերություն, որ Հայաստանի երկինքը անխոցելի դառնա։ Գրնանքն էլ, այո, բետ եղած քիննականներու ունինք, այո, տրամական միջոցները կան, այո, բայց ինչու չլար, ինչու չկատարվիր, որովհետև համատրող չկա, որովհետև ազգային քաղաքապարականություն խորաբեր չի արմատացած ներկա Հայաստանի վարչակարգի մեջ։ Գես կադար քործեր առաջ կդանին, անգազմագերպ, անհերադես, ազգային հերանգար չկա։ Ինչ պիտի լա սպիրքի 7 միլիոն հայերուն, ասոն ջագադակիրի ով պիտի որոշե, եթե Հայաստանի պետությունը խորապես համոզված գործունեություն չի տան իր սպիրքի ներկայացուցիչներու հետ, որ միասնապար ծրագրեն, թե աջ ժողովուրդը մասամբ Հայաստան փրկվի, մասամբ էլ իրենց կարողությունը Հայաստանի հարաշտիմության գործադրվի կամ դրամադրվի։ Մեր նպատակը մեկ է, ազգադիրությունը ցելով հասկնանք, որ 10 միլիոն հայը Հայաստանի կապվի։ 10 միլիոն հայը, եթե Հայաստանի ինքը չի գրնար հոս կալ ու ապրիլ, բայց իր ունեցվածքի մեծ մասը Հայաստանի դրամատրե, լադինութական, լա իմացական, լա ստեղծագործական, լա արդատրական։ Աս ընթացքը պիտի բռնե պետությունը, ազգադիրությունը մեր աբական է, որովհետև երբ որ Հայաստանը զորանա, մենք ունինք միջազգային հաստատված մուրհակ, այսինքն հողադարած մգա, որուն անվանական պատկանելություն մեզի կպատկանի։ Ադմուր հագը փաստարկված է ամերիկյան կառավարության նախկին նահակա
բուդրովիլսինի գոմը բուլիսինյանի ռաբարար վջիրը հողադարած կ 104000 քառակուսի կիլոմետրը վան բիտլից երեսուրում դրաբիզոն նամքներում մեծամասնությունը երևակայացեք եթե հայաստանի բեդությունը հասկադիրությունն է եւ այդ հողերը բահանչադեր դառնա եւ այդ հողերը միացվին Հայաստանին, մենք կունենանք 130,000 քառակուսի կիլոմետրեն ավելի, եւ ելք թեպի ձով, եւ մենք կգրնանք այդ աշխարհացրիվ հայության մեկ մասը այդ հողերում մեջ բնակեցնել, այնադեմ մենք գլուձենք Հայաստանի նվազող բնակչության թիվի հարցը, մենք գլուձենք հաղորդակցությունը քեդնով եւ ծովով։ Երևակայացեք, եթե մենք կարենանք համոզել Ամերիկանալ, որ երաշխավորը լա այդ հողադարածքի անվտանգության, ապահովության, հանքերու գործածության, չոքիգարքի ճամփաներու, ինչպիսի հուժգու ասկ մգտարնանք մենք այդ շրջանին։ Հայը խելացի է, բայց այդ խելքը պիտի գործածե իր ասկի բարելանման համար։ Ներկայիս 7 միլիոն հայ գծարայե ուրիշ երկիրներու հարաշտիմության համար, թեև իրեն կհարստանան, բայց ուշ կամ գանուխ այդ հարստությունը երկրի մեջ մտնա, ուր որ գաբրին։ Հայաստանի բեդությունը հրադեցություն պիտի ունենա, և այդ հրադեցության հիմքը պիտի լա ասկադիրությունը։ Եթե հայերս մենք լուրջ որով նստինք համաժողովի 3-4 օր, այդ հարցերու հերանգարային լուծում դրվի, մենք այդպիսի ուժ կդառնանք ոչ Թուրքիան, ոչ էլ Ադրբեջանը գմտածեն Հայաստանի վրա հարցակելու կամ ծամանամերձ հողադարածները քրավելու կամ Արցախը շրջապատելու։ Այդ հերանգարը պիտի ունենա Հայաստանի բեդությունը, այդ հերանգարը պիտի ունենա ամեն հայ, որ գաբրի Հայաստանի մեջ, որ ներգիայիս խեղջացած է, խեղջացած է, որովհետև բեդությունը հայկական կարողության ստեղծագործական միտքը արդատադրական կարողությունը չի օգտագործել Հայաստանի առաջադիմության համար։ Խելացի հերանգարային ծրագրված համաժողով կազմակերպված էր շաբաթվա առաջ Ռուբեն Վարդանյանի, Աֆյանի նախաձեռնությամբ և իր գործակիցներուն, որ կգոչվեր ԱԲԿ-ա հայկական։ Շատ լավ նախաձեռնություն է, շատ լավ ծրագիր է, բայց ադիկա կազմակերպված է փոքր խումբի մի գոմե, թեև իրենք մեծ հարուստ են, բայց երբ որ բեդական օրեն ադիկա կազմակերպվի, բեդական օրեն լուրջ օրեն աշխատանք տարվի, 100 անգամ ավելի աստեցիկ և արդյունաբեր կլինի։ Իմ հույսս է, որ Հայաստանի վարչակարգի մեջ եղող լուրջ
Herades antik գսկսին մտածել ծրագրել ազգադիրության մասին որբեսի հայը չխեղճանա իր մտային կարողությամբ դիրե իր բաբենական հողերում եւ իր հայրենիքը դառնա 162000 քառակուսի կիլոմետր եւ ոչ թե 29800 քառակուսի կիլոմետր ազ վերջին եզրակացությամբ կփակեմ եւ գանտիբին հաջորդանք